Ինչպես եւ բազմիցս հայտնել ենք մեր հերոսական պայքարում մեր քաջ զինվորներից շատերը շարունակում են ինձ իրենց համար եւ ծանր պայքարը, իրենց հերոսական պայքարը։ Այսօր մենք ունենք հյուր Երևանի Պետական Համալսարանի Պատմության ֆակուլտետի ուսանող Միքայել Միքայելյանը, ով երկար ժամանակ կամավոր մեկնել է ռազմաճակատ, երկար ժամանակ մասնակցել է մարտական գործողություններին, այժմ վերադարձել է կարճ ժամանակով, որից հետո պիտի նորից մեկնի ռազմաճակատ։ Այժմ ուզում եմ խոսքը տրամադրել նրան։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, արդեն մեկ ամիս է, ինչ հայ ժողովուրդը պայքարում է թուրք-ադրբեջանա ահաբեկչական խմբավորումների դեմ։ Մեկ ամիս առաջ, սեպտեմբերի 29-ին, ես զինվորագրվեցի և մեկնեցի առաջնակից։ Մասնակցել եմ հարավային ուղղությամբ ընթացող մարտական գործողություններին։ Ճիշտ է, պատերազմը շատ դաժան է, սակայն մեր հայոց բանակը կարողանում է փայլուն հաղթանակներ տանել։ Ես զինվորագրվել եմ, կամավորագրվել եմ այն բանի համար, որտեղ լինելով պատմաբան, ես քաշ գիտակցում եմ, թե ինչ է տեղի ունենում, ինչ ողբեր գալի ավարտ է ունենում, երբ հայ ժողովուրդը դուրս չի գալիս թշնամու դեմ։ Մենք ունենք մի հարց, թե ինչու 1915 թվականին հայ ժողովուրդը ենթարկվեց ցեղասպանության։ Բոլորը հարցնում են, թե ինչն էր պատճառը։ Պատճառը մեկն էր. Մենք չունենք պետություն, չունենք բանակ, չունենք մարտական ոգի։ Եվ թուրքերը Թալիաթ Փաշայի գլխավորությամբ իրականացրեցին հայոց ցեղասպանությունը։ Եվ 100 տարի անց թուրք Աղաբեկիչը կրքին ոտնձգություն է իրականացնում մեր հայրենիքի նկատմամբ։ Եվ բայց սակայն մենք այսօր ունենք բանակ, այսօր ունենք պետություն, այսօր ունենք մարտական ոգի, այսօր ունենք հզոր սփյուռք և դիմակայելու ենք թշնամուն։ Մենք թույլ չենք տա, որպեսզի Թալիաթ Փաշայի երազանքը իրականանա, թողնել մեկ հայ այն էլ միայն թանգարանում։ Սիրելի ընկերներ, եղբայրներ, ես կոչ եմ անում բոլորին կամավորագրվել և մեկնել առաջնագից, ով կարող է զենք վերցնել, թող մասնակցի հայրենիքի պաշտպանության սուրբ գործին։ Մենք պետք է ավարտին հասցնենք այն պատերազմը, որը մեր հայրերը սկսել են 90-ական թվականներին։ Չպետք է թույլ տանք, որ պատերազմը փոխանցվի մեր ժառանգներին, կամ մենք, կամ նրանք։ Ես համոզված եմ, որ երկրորդ տարբերակը չի լինելու, լինելու է մեր հաղթանակը։ Եվ ես վստահեցնում եմ ձեզ, որ առաջնագծում հայ զինվորը ոչ մի բանի խնդիր չունի։ Չունենք սննդի խնդիր, չունենք համազգեստի խնդիր, չունենք զենքի խնդիր, և մենք ջախջախելու ենք թշնամուն հենց իրենց բների մեջ։ Մենք ջախջախելու ենք թշնամուն, թույլ չենք տալու, որպեսզի նա մոտենա մեր հայրենիքի սահմաններին։ Եվ վստահեցնում եմ բոլորին և երդվում եմ, որ մենք հաղթելու ենք այս պատերազմում։ Շնորհակալություն։